Ki nandleri despanatan divanına gitakan korpusu nerkarşi het, nerkarşişleri het, որին հանձնեցին մեր նամակ հնդրանքը, կփոխանցվի նամակը դեսպանին և ասեցին, որ ակնկալում ենք պատասխան, ասեցին, լավ, դեսպանը ծանոթանալուց հետո մենք պատասխանը կուարգենք ձեզ. Պարոն Թոխածյան, այս օրերին ամսի 28-ից սկսած, երբ որ ակցիաներ սկսեցիք իրականացնել, սոցիալական ցանցերում հիմնականում թիրախավորվեցին մշակութային գործիչները եւ սկսեցին վատ մեկնաբանություններ լինի հասարակության կողմից։ Կարծում եք սա ուղղված է։ Ուզում պետք է լինի տականություն, որովհետեւ այստեղ հավաքված են մարդիկ, որոնք փորձում են վերադարձնել իրենց հարազատներին, այսինքն ինչ ուղղորդվածություն կար այս ամեն ինչի մեջ լինի։ Ինչ մի բան ենք անում, որը հա չի կարող լինի, այս հարցում գոնե առնվազն չի կարող լինի որևէ ուղղորդվածություն հարգելն էս, որովհետև սա հրատապարծա, որը ուզում է բոլորիս, ուզում է նաև ձեզ, ես վստահ եմ, լրագրողների բոլոր, կամ կարծոք մեր հիմա հանրապետությունը մի հոգի, որը որ այդ հարցով չմտածի, որ օր առաջ մեր գերիները վերադառնան, կամ այն տղաները, որոնք դեռ գտնվում են այնտեղ, որոնք դեռ կենթանի են, որ առաջ իրանց այնտեղից այդ տարածքից փրկել վերադարձնելա պետք ու բնականաբար դիերը վերադարձնել իրենց հարազատներին։ Ես չեմ ասում, սրա մեջ ինչ կարելի է երկար փորել, որ ինչ-որ պոզեր կամ ինչ-որ փոշեր փնտրել։ Պարոն Թոխածյան, շատ են այդ հարցը բարձրաձայնում, ինչու է օրինակ տարածքների վերադարձին օրերը հստակ, ժողովեով, ժամով, սակայն գերիների հարցը այդպես էլ չստակեցվեց այդ չարաբաստիկ հայտարարության մեջ կամ հաստատվում։ Դուք ունե՞ք այս հարցը պատասխանը։ Դույն ձև այդ հարցը բարձրացել ենք մենք։ Բնականաբար դա ուզում է յուրաքանչյուր բանականություն ունեցող մարդուն, ամենավրդովեցիչ փաստ դա է, ոնց կարելի էր ասենք ամեն մեր մի սանտիմետր, այսինքն սրտից փոքր մեր հողի կտորը վերադարձնել, իսկ մարդկանց բնակչությունը, մեր զավակների, մեր եղբայրներին այդպես թողել քմահաճույքի հույսի վրա, դա անհնար մոտեցում է, բայց եղել է արդեն։ Հիմա դրա համար էլ այ փորձում ենք մեկ օր այդ օրը, մեր մոտ առաջարկար, ցավոք սրտի այսօրվանից այդ առաջարկը արդեն չընկալվեց ու մենք բաց թողեցինք, այո, որ գոնե կանգնենք մի պահ, ասենք մենք էլ ենք կանգնացնում, ոչ թե հրաժարվում ենք մեր պարտականությունից, կանգ ենք առնում, վերադարձրեք գերիներին, վերադարձրեք մեր դիերը, վերադարձրեք մեր տղաներին, հետո շարունակենք գործընթացը։ Այո, միանշան։ Ինչ է կանելու եւ իշխանությունների նամակները։ Գիտեք ինչ, հիմա երբ որ կլինեն պատասխանները դեսպանատներից, որտեղ մենք եղել ենք, կամ որտեղ ուղարկված են նամակներ, կամ այն միջազգային կազմակերպությունները, որոնք կարող են նույնպես աջակցել մեզ այս հարցում, դա չեմ կարծում, որ 2-3 օրվանից շատ, բայց հիմա մեր կապը այդպես էլ մնում է մարդու իրանքների պաշտպանի գրասենյակի հետ, միեդում մեր ներկայացուցիչի գրասենյակի հետ, որպեսզի իրենց ուղղորդությամբ կամ փորձենք օգտակար լինել իրենց աշխատանքում, ինչով որ կարող ենք, դա կլինի մեր հետագա քայլը։ Իսկ ամերիկյան դեսպանատնից բացի նամակը հանձնելուց հանդիպում ստացա՞ք։ Ես խնդրեցի հանդիպում, եթե հնարավոր է։ Շատացում հնարավոր է ժողովածուի հա։ Այո։ Սրտի հարցի դեր չի պատասխանում։ Նա բալիցո։ Բան, երբ որ որևէ նորություն կունենանք կամ մեր քայլերի մասին մենք այսքանով որոշում կունենանք, անպայման կտեղեկացնենք ու ձեր աջակցությունը մեզ համար շատ կարևոր է։ Շնորհակալություն։